10-15 տարին էր իմ կյանքից նվիրեցի շարակնոցի գիտահամատական խմբագրմանը եւ հատուկ պատիվեր ինձ համար որ բախտ ունեցա այդ տարիներ աշխատելու մեր շարականների անզուգական կատարողին իմացողին Խորեն Պալյանին պիտի ասել որ չեղավ մի ձեռագիր թե մի տպագիր նյութ վերաբերող շարականներին որը մենք չենք ուսումնասիրել եւ այդ հաշվի չառնել Երբ որ հարամյակն ես, եր մենք պիտի աշխարին լսենի դարձնենք մեր ծեղասպանության հետ ամերացավագին մեր պատնությունը, մեր խոսքը ոչ մի արժեք չունի, որ մենք ամեն տեղ կորենք կամ խոսքանք, իսկ որ աշխարին մեծերը, ամեն ամեծերը, Պենդերես կմեծության, որը հատուկ գործ կրեց, Տեքստերը ես եմ ուտել ծաղմոսների տեքստն է, 6-7 ծաղմոսն է, հայերի լեզվով պիտի գրեր, ծաղոր երժանակ չունեք, որ իր հետ պիտի գնստերի տեքստի աշխատենք, լատերիական տեքստով արեց, բայց հիմա նաև ժամանակը գտնենք, որ հայկական տեքստերի ավատ տեղադրենք. Խոսել եմ առիթներով միշտ խոսակցության վերջ ավարտել եմ որ ռուսերեն «Շտո զա Վասյուկի» այդ 12 աթորը որ գնահակես բաներ հա իսկ ինձ համար ամենակարևորը նաե որ եթե մարդ չունի այդ Վասյուկին հանելիք չունի պիտի երազես չէ պիտի ցանկանար չէ պիտի բան ուզես մի ֆանտազիա ունենաս որ դու փորձես իրականացնես խոսակցությունը մեր տունը լուրջ կառուցել մասին է մեր երկիրը լուրջ երկիր դարձնելու մասին է։ Երբ որ մի բան դու շտկում ես, մի բան կառուցում ես, մի բան փոխում ես, իսկ ոգին շատ բաներ է փոխվում, շատ բաներ է, մտածողություն է փոխվում։ Ուրախացա, որ մենք այդ երազանքն իրականություն դարձավ, Երևանից 35 կիլոմետր հեռավորությամբ լավ իրականում, այս հանճարեղ տեղը, որտեղ որ Աստծո կողմից հատուկ ընտրված հնագույն եկեղեցիների 5-րդ դարի Տրասամակերցին մեր մեծ պատմիչ կաթողիկոսն էր այստեղ ուրեմն ժամանակին։ Տեղին որտեղ որ մենք չորելեցինք, մենք էլ միացանք այդ խոգում։
ամենամեծ արմին երազանքներից մեկը, որ ստեղծենք փառատոնային նվագախումբը եւ հրաշալի դարիճով մոտ 80-ից դարիճը, որը մեկ երկու տարից հետո նաեւ պատրաստ կլինի եւ աշխարհի Վերբերի եւ նույն Լիցերնի կամ Կրոնբերգի այդ տեղ մի հատ տեղ կլինի բյուրական աշխարհում, արդեն այդ ոլորտների մեջ ընդդեմ եւ տասնյակ հազարավոր մարդիկ ուղիղ կգան ոչ թե տուրիզմը միայն հեկակայի գրեցիները տեսնելուն, այլ նաև լուրջ մշակույթի հետ, այսօր նաև ժամանակից արվեստի հետ շփվելու, Հայաստանը դառնալ այդպեսի արվեստի աշխարհի լուրջ կենտրոններից մեկը։